Zoruțumnerii terei mamuna,
իմխոս քերը քո վերանը դրեցի, եւ իմ ձեռքի Հովանի բա կանաքես, որպիսի երկինքը կանգնեսնեմ, երկրի հիմքերը հաստատեմ եւ ասեմ Սիոնին, դու իմ ժողովուրդ ես. Զարթնի, զարթնի, եր կանգնի Երուսաղեմ, դու որ տիրոջ ձեռքից խմեցիր նրա բարկության բաժակը, գործանման բաժակը, ցասման բաժակը, որ խմեցիր ու դատարկեցիր, եւ քո բոլոր որդիների մեջ, որոնց դու ծնեցիր, մեկը չեղավ, որ մխիթարեր քեզ, քո բոլոր որդիների մեջ, որոնց դու մեծացրիր, մեկը չեղավ, որ զորավիղ դառնա քեզ, երկու բան կա քեզ հակառակ, եւ ով է որ ցավակից է լինելու քեզ, գործանում եւ կոտորած, սով եւ սուր է լինելու, եւ ով է որ մխիթարելու է քեզ, քո որդիները տարակուսած կուն են մտել բոլոր ճանապարհների խաչմերուկներում, նրանք կարծես կիսեպ ճակնդեղ լինեն, նրանց մեջ իրոց բարկությունն է լցված, նրանք խոթորմոց են Տեր Աստծուց, դրա համար են լսիրով տարապյալը, որ հարբած ես, բայց ոչ գինուց, այսպես է ասում Տեր Աստված, որ դատում է իր ժողովրդին, ահա քո ձեռքից հեռացրի կործանման բաժակը, իմ բարկության բաժակը, եւ դու այլևս չես խմելու այն, այն տալիս եմ քեզ վնասողների ձեռքը, նրանց ձեռքով քեր տարապանքի դատապարտեցին քեզ, ովքեր քեզ ասում էին խոնարհվիր, որ անցնենք, եւ քո մեջքը գետնին հավասար դարձրին քո վրայով անցնողների համար, զարթնիր, զարթնիր Սիոն, հագիր քո զերությունը Սիոն, դու էլ քո պարքը հագիր, ով սուրբ քաղաքը Երուսաղեմ, որովհետև իր ձեն ու անթրպատներն այլևս չեն անցնելու քո միջով, թոթափին քո փոշին, ոտքի էլ ու նստիր, ով Երուսաղեմ, քանդիր քո պարանոցի կապը, ով դու Սիոնի գերիտուստը, արդարել, այսպես է ասում Տերը, դու ձրի վաճառվեցիք եւ արծաթով չեք փրկվելու. Ընթերցվածս Պողոս Առաքյալի Եբրայեցիների հոգված նամակիցը. Աղոթեք մեզ համար, որովհետև հաստատ գիտենք, որ մաքուր խշմտանք ունենք, ուզում ենք ամեն ինչում բարի ընթացք ցույց տալ, եւ առավել ևս եմ աղաչում, որ այդ բանն անեք, որպեսզի ավելի շուտ դառնամ ձեզ մոտ, եւ խաղաղության Աստվածը, որ մերելների միջից հարություն առնել տվեց մեր Տեր Հիսուսին, որը հավիտենական ուխտի արյունով ոչխարների մեծ հովիվն է, ձեզ հաստատ թող պահի բարի գործերի մեջ, որպեսզի կատարեք իր կամքը եւ մեր մեջ թող կատարի իրեն աճելի եւ բաները Հիսուս Քրիստոսի միջոցով, որի փառք հավիտյանս ամեն։ Եղբայրներ, աղաչում եմ ձեզ անսահ հորդորի այս խոսքերի, մանավանդ որ համարոտակի դրեցի ձեզ, եւ իմացեք, որ մեր եղբայրը Տիմոթեոսը բանտից ազատվել է, եթե շուտով գա, նրա հետ միասին պիտի տեսնեմ ձեզ, ողջունեք ձեր բոլոր առաջնորդներին եւ բոլոր սրբերին, ձեզ ողջունում են նրանք, որ Իտալիայի կողմերից են, շնոր ձեզ բոլորին, Ալելույա, ալելույա, քեզ վայելորդություն Աստվածի Սիոն, եւ քեզ ստացին աղոթք Երուսաղեմ, Jesus Cristo, Senhor, amor.
Să fiți
Thank you.
Oh.
Thank you.
Iar în amasa se pasa, par episcopul
Bormec me nëzës, jeri cili i për të tësër. Je varashnon të një plev spasador. O zërme që mesne, na të obri një plev kërtësër. Je o zërme që arashnon të obri një plev spasador. Այսօրվա ավետարանական ընթերցվածը Ուկասի ավետարանից էր, երբ մեզ պատմում է, որ առաքյալների մեջ վեճ առաշացավ մեծության մասին. Այս դրվագը բոլոր ավետարանիչների մոտ կա և տարբեր ձևերով է նրանք ներկայացնում. Մի տեղում ասում եք, որ Տերը նրանց մեջ կանգնեցրեց մի երեք տարի և ասեց, եթե չնմանվեք այս մարմինը, ինչ հետ կարող մտնել երկնքի արդարություն։ Բայց Ուկասի ավետարանը մեզ ասում է, որ Տերը ասաց նրանց, որ եթե մեկը ձեր մեջ մեծն է, ինքը պիտի լինի ձեր մեջ ամենակրտսեր։ Եվ ով առաջնորդն է, նա պիտի սպասավորի մյուսներին և իր օրինակը ստեղը։ Իր օրինակը ասելով, որ ես ձեր վարդապետն եմ, ձեր ուսուցիչն եմ, ձեր հոգևոր առաջնորդն եմ, բայց ես ծառայում եմ ձեզ բոլորին և եկա այս աշխարհ ոչ թե պատիվ ստանալու, այլ ծառայություն ունակություն։ Այս ամենով, այս բոլոր օրինակներով, ուսուցանումներով, խոսքով և առանց խոսքերի Տերը մեզ մի բան է սովորեցնում – խոնարհություն։ Եվ այդ խոնարհության աստվածաբանությունը հենց ձևակերպված է տիրոջ մարդելությամբ։ Աստված իր անսահմանելի արդյունքից խոնարհվեց մեր մարդկային տկարության մեջ, որպեսզի մեզ ինչ-որ բան ուսուցանի, նրա խոնարհումը ճանապարհի բացում էր, բայց որպեսզի այդ ճանապարհով մենք բարձրանանք դեպի երկինք, օգտվենք տիրոջ խոնարհությունից, մեզ պետք է մտնել այդ խոնարհության խորհրդի մեջ, հասկանալ, թե ինչ է դա, ինչ է նշանակում խոնարհություն։ Մի կարծեք, որ սա շատ պարզ և հասկանալի բան է։ Ընդհանրապես բոլոր կարևոր բառերը, բոլոր կարևոր հասկացողությունները հոգևոր անգամ պատճառով մեր լեզվամտածողության մեջ ներկայացվել է։ Իսկ մենք լավ չենք հասկանում, մեր խոնարհությունը ինչ է, սերը ինչ է, այդ բարձր բաները ինչ են։ Եվ մեզ պետք է բանալիներ, որպեսզի մենք կարողանանք դա բացել։ Եվ դրա համար Տերը բազմաթիվ օրինակներով ցույց էր տալիս, թե ինչ է խոնարհություն։ Եվ նախ և առաջ ասում էր դրա ամբողջ պրոբլեմներ, պրոբլեմատիկաներ բացատրում մարդկանց, ասելով, որ հիմնական խնդիրը կայանում է քո եսի մեջ։ Եթե դու քո եսը, այդ հին մարդը քարշ ես տալիս ամեն ինչի մեջ, դու երբեք չես կարող Աստծոնոր կյանքի խորհրդի մեջ մտնես։ Ուրեմն դու Տեր ասում, պետք է կորցնես ինքդ քեզ, այսինքն լիակատար հրաժարվես ինքդ քեզանից, դա է խոնարհության ճանապարհը։ Եվ եթե հրաժարվես ինքդ քեզանից, դու քեզ կգտնես իսկապես և ճշմարտապես որպես Աստծո մարդ, որպես նոր արարած։ Քրիստոնեության ամբողջ իմաստը հենց այս նոր առաջագործությունն է։ Եվ այդ նոր առաջագործության ամենամեծ շնամի մարդու եսու նպատմությունն է։ Մենք հատկապես հայերը շատ խոցելի ենք այս տեսանկյունից։ Եվ մեր ճշնամիները իմանալով մեր այդ խոցելիությունը հատուկ խաղում են մեզ հետ, հատուկ գրգռում են մեզ հետ մեր մեջ այդպիսի չար բաներ, հպարտություն, մեծամտություն, օրոտախոսություն,
չհիմնավորված ինչ-որ մեծամտություններ եւ այլն եւ այլն, որտեղ գիտենք, որ մենք խոցելի այս տեսանկյունից, մենք խոցելի ենք հոգեբանորեն, որովհետեւ նաեւ ունենք փոքր ժողովրդի մարդուտ, չգիտենք, որ փոքրի մեջ մեծություն կա, եւ փորձում ենք այդ փոքրը ոչ Աստծով մեծացնել, հպարտանում ենք բաներով, որոնցով ընդհանրապես պետք չի հպարտանալ, չարժի դրանցով հպարտանալ։ Մենք չենք հասկանում, որ բացի հոգևոր ժառանգությունից կա նաև մեղքի ժառանգություն, եւ մենք ինչով ենք հպարտանում, եթե մեր վրա մենք նայում ենք եւ մենք իսկապես ապաշխարում ենք, մեր մեջ մենք ինչն ենք տեսնում, ինչի ժառանգորդ ենք մեր տեսնում, սրբության թե մեղքի։ Որը չար է խաղում է գիտակցության մեջ, հատկապես այսօր։ Հատկապես այսօր, երբ ամեն տեսակ հնարավորություն կա այնպիսի խաղեր անել, սոցիալական ցանցերով մարդը դարձել է երհաղորդակցված մի էակ, արդեն գրեթե ոչնչացել է, ուղղակի լրիվ կատարյալ հաղորդակցություն է դարձել, եւ ինչ ուզես այդ մարդու հետ կարողպես անել, եւ մարդը չունի որոշակի պաշտպանական մեխանիզմներ, չկա որևէ ձևով պաշտպանված չի այսօր մարդը, այդ պաշտպանությունը միայն գալիս է հոգևոր գիտակցությունից, սիրելի համատացյալներ, մենք իսկապես ազգային քրիստոնեական պաշտպանական համակարգ, մենք այսօր տեսնում ենք ինչ է մեզ հետ պատահում, եւ այն ինչ մեզ հետ պատահում է գալիս է նրանից, որ մենք իսկապես չունենք համակարգված պաշտպանություն, որը բխում է հոգևոր գիտակցության սկզբունքներից։ Եթե մենք ուշադիր լինենք, կտեսնենք, որ քրիստոնեությունը բացում է մեզ համար այդ պաշտպանական բոլոր հնարավորությունները, տալիս է մեզ ամեն տեսակ զենքեր եւ զինատեսակներ, ամեն ինչի մեջ պաշտպանվելու եւ կարգավորումից։ Եվ այդ ամեն ինչի հիմքում դրված է խոնարհություն, որտեղ եթե մենք խոնարհություն չունեցանք, մենք չենք կարող որևէ առաքինության մոտենալ, մենք կարող ենք բարձր բաներ կարողանալ, սիրեցեք զմիմյանց, սիրեցեք իրար, ինչպես սիրել իրար, դա, ինչպես, շատ հեշտ է ասել է միսի բան, գնալ գրանցեք իրար սիրել, դե մարդը չգիտի ինչպես սիրել, ինչից սկսի, ինչից, ինչը մարդը պետք է սիրի, նա հավետարանը մեզ ասում, որ սիրիր քո Տեր Աստծուն, եթե դու չունես սեր Աստծու նկատմամբ, դու չես կարող ի վերջո իրագործել քո սերը մարդկանց նկատմամբ, այսինքն այդ սերը մեր հավատքից, մեր աստվածաբանությունից բխող իրողություն, բայց որպեսզի սիրես, մարդու մեջ պիտի տեսնես Աստծո պատկերը և նմանությունը, տեսնողությունը պիտի մաքրես և պիտի խոնարհվես այդ մարդու, եթե չխոնարհվես, սիրո մասին ավելի լավ է չխոսել, սիրուց պետք է փախչել, դա վտանգավոր բան է, ներգաղթված սեր, խապկանք ուղղակի, և ամեն մի քրիստոնեական առաքինություն, եթե մենք վերլուծելու լինենք, կտեսնենք, որ խոնարհությունը մեզ տալիս է յուրահատուկ բանալի, այդ առաքինությունը ճշմարտապես և առանց ներգաղթելու իրագործելու, մեր խոսքերը, մեր գործերը պիտի համապատասխանեն մեր հավատին։ Մարդ շատ չպիտի խոսի, բայց երբ որ մարդը խոսում է, պիտի հասկանա, որ ինքը այդ խոսքի նկատմամբ պատասխանատվություն ունի, խոսքը աստվածային ծագում ունի, սիրելի հավատացյալներ, ասում եմ ի սկզբանե էր բան, ի սկզբանե էր խոսքը, Աստծո որդին մեզ հայտնվում է խոսքի սիմվոլով, խոսք է կոչվում, և մենք, երբ որ մեր մասին ասում ենք, որ մենք բանական ենք, այսինքն խոսքի ունակ արարած ենք, հենց դրանով ենք, որ մենք Աստծո պատկեր ու նմանություն ենք, ուրեմն խոսքով, որ մենք խոսում ենք և հաճախ դրա հարգանքը չունենք, չենք հասկանում դա ինչ է, դա հենց Աստծուն նմանվելու ուղիղ ճանապարհ, իսկ ինչ ենք անում մենք այսօր խոսքի հետ, ապակամ է, ապակամ է,
չգիտեմ ինչ, ասես մեկը նա ես ազգի ինչից է խոսում, ուղղակի խուսափին հարաբերած մեզ այդ հարաբերությունն ունենալուց, ամոթ է, թե մենք ինչ ենք անում խոսքի հետ, նարեկացի տված ազգը ինչ է դարձրել իր լեզուն, իր խոսքը, ոչ մի պատասխանատվություն չունի, բայց ամեն մի խոսքի համար պատասխան է տալու Աստծո առաջ, ոչ մի բան չմոռացնի, ոչ մի բան, եւ մեր խոսքերի վկայությունը եւ հայտարարությունը մեր գործերը, որտեղ պարզապես ասելով չի, տակը գործ պիտի դրացնի, քո գործերից պիտի երևար ասածը, քո գործերից պիտի բխի, մենք նաև գործով ենք Աստծո պատկերի եւ նմանությունը, գիտեք ինչու, որովհետեւ Աստված արարիչ է, եւ արարող մարդը, գործող մարդը, ինքը Աստծո պատկերի նմանություն, ուրեմն մեր խոսքով եւ մեր գործով վճռվում ամեն բան, եւ եթե խոսում ենք այդ բարձր առաքինություններից եւ արտաբերում ենք այդ խոնարհություն բառը, պիտի հասկանանք, որ մենք դրա վկայությունները պիտի տանք խոսքով եւ գործով. Խոնարհությունը, սիրելի հավաքածյալ, մարդկային կյանքի ամենամեծ վերություն, մարդու վերությունը չափվում է իր խոնարհությամբ, մարդը բարձր է այնքան, ինչքան ցածր է ինչը, այնպես է Աստվածային ճշմարտությունը, Աստված մեծ է, անսահմանորեն մեծ է իր մարդկային խոնարհումով, որովհետև եթե մարդկային խոնարհումը չլիներ, մենք Աստծո մեծությունը այդպես էլ չենք կարող հասկանալ, դա մի վերացարված բան է դիտելու մեզ համար, Աստծո մեծությունը ուրեմն բացվեց այդ խոնարհության ճանապարհով, եւ մինչեւ դեռ չխոնարհվելով, իր աշակերտների ոտքերը լվալով, խաչ բարձրանալով, ծառայելով, պետական պաշտոնյա ենք ասում, պաշտոնյա, բան, մարդիկ, որ պաշտոն են ստանում, դա կարծես թե բան, մի թագավորություն են ստացել, թագավոր են արդեն իշխան եւ այլ, պաշտոն նշանակում է ծառայություն, պաշտոնյա նշանակում է ծառայել, պաշտել, գրաբարում նշանակում է ծառայություն, մատուցը, ուրեմն մենք խոսում ենք պետական ծառաների մասին, ամեն մի մարդ, որը ստանում է այդ պաշտոնը, ինքը պետք է հասկանա, որ ինքը կոչվել է ծառայության, բայց ավելի ստույգ ինքը կոչվել է խոնարհության, եւ եթե առաքինությունների կրիչ չեղավ մարդը, նրա ծառայությունը շատ դաժան բանի է վերածվելու ժողովրդի համար, դա կերակերու է ժողովրդին, նա միայն իր մասին է մտածել, եւ ոչ մի լավ բան չկա այդպիսի իշխանավորից եւ այդպիսի իշխանությունից, իշխանությունը պետք է լինի խոնարհության օրինակ, բայց խոնարհություն չի նշանակում դպատություն, սիրելի հավատացյալ, խոնարհությունը դա արիություն, դա քաջություն, դա հոգու պատրաստական վիճակ, խոնարհության մեջ կա Աստված պաշտության տրակ, որտեղ այդ խոնարհությունը ես աբստրակտ տեղից չի առաջանում, խոնարհությունը դա հոգու զորություն է, ընդհակառակը հպարտությունը վաղ լուծություն է եւ տկարություն, հպարտությունից դեպի հուսահատություն ընդամենը մեկ քայլ, մեծ-մեծ խոսում են եւ մեկ էլ մեջներից փախչում, եւ մեկ էլ հուսահատության դիտում են, որովհետեւ դևերի ձեռքին դարձել են խաղալի, հպարտ մարդու հետ դևերը ինչ ուզես անելու են, ինչ ուզես, դու իրենց ծառան ես, ամեն բան քեզ է տանում, եւ անձնապես եւ ազգովի, եթե մենք հպարտության ծուղակ ենք, ուրեմն խոնարհությունը դա համի բարձրագույն աստվածային առաքինություն է, դա աստվածանմանություն է, եւ մարդուն տալիս է ամեն տեսակ հնարավորություններ արարելու, ստեղծագործելու, բարիք ստեղծելու, եւ եթե այդ ամենի իրեն չվերաբերել, ամեն ինչում եւ ամեն ինչի մեջ Աստծուն փառք տա, մենք նոր տարի ենք, բայց այս նոր տարուց
ոչ մի համողոտ չենք ստանում դեր։ Նոր բանի ենք սպասում, սպասում ենք, որ Աստծո լույսը բացվի մեզ համար։ Պատերազմ, ծանրագույն տարի, բայց դեռ չգիտենք, ուր են մեր գերիները, ուր են մեր անհետքորածները, անընդհատ, անընդհատ միտքը այդ ուղղությամբ, ուր են, երբ մենք իսկապես շատ ծանր տարին, շատ ծանր ժամանակ անցկացրեցինք, եւ շատ դառը կերպով վճարեցինք, շատ ծանր կերպով վճարեցինք մեր ներքերի համար, մեր զավակներն մեր ներքերի համար վճարեցինք։ Եվ եթե շարունակենք այսպես, ոչ մի լավ բան չի, մենք նոր ուխտի կարիք ունենք, նոր մի միստիկ խորհրդական ուխտի կարիք ունենք, մեր սերունդ արևանը չի արել։ Մենք անցյալից եկել ենք ներկա առանց մտածելու, թե ինչ է փոխվել մեր կյանքում։ Երբ Սովետական Միությունը փլուզվեց և մենք անկախություն ստացանք, մենք մտածեցինք, որ մենք ունակ ենք այդ անկախությանը, բայց իրականության մեջ ոչ մի շրջադարձ հոգևոր առումով մեր մեջ չկատարվեց։ Մենք սպանում էինք մեր լավագույն զավակներին, մատնում էինք մեր ամենապայծառ զավակներին, քանդում էինք մեր եկեղեցիները, ժողովրդի երևի մի կեսը դարձել էր ԿԳԲ-ի ագենտ։ Ինչով էինք զբաղված, ռուսերեն բառը ստուկաչությամբ, սրան նրան մատնելով։ Մենք եղել է, որ կանգնենք բոլորս իրարին որպես ժողովուրդ և մերժենք ընչանք։ Մերժենք, ասենք, որ մենք հրաժարվում ենք, մենք ընկել էինք դիվային ցանցի մեջ, մենք զբաղված ենք սարսափելի ոչնագործություններով, մենք հրաժարվում ենք դրանից և նոր կյանք ենք ընդունում, և ասեինք ու սահմանեինք, թե նոր կյանքի առաքինությունները, այդ նոր կյանքը ինչ է իրանից ներկայացնում, չեն կարել, ավտոմատ ինչ որ անկախ ենք դարձել և այլն, այդ ամեն ինչը պարտակել ենք, պարել ենք։ Գիտեք, այդ նույն բանը, երբ մարդը ուղղակի ծանր հիվանդությամբ հիվանդ լինի, և նրան ուղղակի ցավազրկողներ դուրս բերես, այդ հիվանդությունը չի բուժվի, հասկանում եք, դա շատ ավելի վատ հետևանք է ունենալու։ Ես հիմա մի փոքր այս խոսքս երկարացնում եմ, որպեսզի հասկանան, որ ավտոմատ հենց այդպես քայլելով ոչ մի բան չի ստացվելու։ Մենք որակական փոփոխության կարիք ունենք, որպես սերունդ։ Մենք չենք կարող Աստծու տվածը փչացնել, նույնիսկ Աստծու տվածը մեկին մեկ Աստծու վերադարձնելը արդեն դատապարտություն է։ Ինչքան կարող ենք մեր հոգևոր ժառանգությունից մեր հայրենիս խոսել, ինչ վկայություն մենք այսօր ունենք, ինչ ենք արել սրբության մեջ, ինչից ենք հրաժարվել և ինչն ենք ընտրել, ինչի դեմ ենք մահու չափ պայքարել, այս է կարևորը Աստծո առաջ։ Եվ Աստված գիտի իսկապես գնահատել, մաքուր սրտել և խոնարհ հոգիներ, չի արանալու Աստված, բայց այդ է ուզում մեր մեջ տեսնել, սիրելի հավատացյալ։ Ուրեմն մեզ պետք է իսկապես դարձ, արժեքային, հոգևոր դարձ, խորը դարձ, և Աստված ընդունի մեր դարձը, որտեղ Աստված ընդունում է իսկապես ապաշխարող և արտասուքները։ Եկեք այդ մասին մտածենք, եկեք այս տարի սկսենք, որտեղ բարքի մաքրության շրջանում ենք, սկսենք մաքրությունից, ամեն ինչից առաջ, և այդ մաքրության հիմքում դնենք խոնարհություն, ամեն օր աճենք այդ խոնարհության մեջ, որպես մեծ կոչվենք Աստծո առաջ և ոչ թե մարդկանց կողմից։ Աստված թող ոչ լինի, թող զորացնի բոլորիս, թող Աստված մեր գերիների շնորհակալություն հետ վերադառնա, և մեր հնչեցյալների հոգիները լույս առնի, Աստծո սերը, խաղաղությունը և լույսը բոլորի մեջ։ Ամեն։ Thank you.
Սայրյան, ում է հարթյան, Հավություն և թողություն մեղաց, Սամոս ասացեք, Եարնասուսով մերով, Սամոս ասացեք, երկնավոր թագավորիս մեր ու մամային, Որ նստին կարս, մերով դեակաց. Ziankin, Anzankin, Anaselien, Anorelutiunkin,
Ամերենի են ծաղկին և ամբժշկելի են վերկին մեղաց, աստվածություն սուրսը, այս սուրպ սկես ունի միշնոտ աշխոտյան և բարեխոս արմիածին որդին աստուծով, ձի իշխանության մտվորդըդյան եքես, արձակես ես մեզի կապանած մեղաց մերոց աղաչեմս ես. Դեր որ միան, դեր որ միան, դեր որ միան, որ մեզի ձեզ մարդասեն աստված, եմ թողություն շտորստյան այն անցարասերոց, ոստովանացելոց եմ ուրացելոցը, եվ ես կարկաոս կանեմ են շամջանի ուրավնան Հանուն հոր և որդ կոյվով մին սրպով և դարձ է ուրբանցել ձեզ հողորդարակրական սուրպ եկեցով, ինչ որ գործեք բարի ձեզ բարվորդում և պարս, հանդերց եալ գենաստան մեն, իշյալ ինչի կարաչյան մաղարին աստով։ Oh,
Thank you.
Դու ես Քրիստոս Աստված Մեծը, որ դեռ ամենայն հայական բնորոշությունս քո, ինձ եւս մեզ հոգովոր քո սրբով։ Եվ եւս խաղաղությանս դրա Քրիստոս գիտակեցո եւ որ միա, որ դու եմ Thank you.
սիրողություն եւ մեզ նորած աշնորհասություն ամսանաց եւ Ձեզ ողջունեմ Տեր Հիսուս ազմակության ու ողջունեմ Ձեզ Սուրբ Քրիստոս Ձեզ ազատար հասն ասես եւ մեզ Հիսուս մեջ ողջունեմ ամենական Տերաստված մեր Ձեզօրեա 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 Քրիստոս ողքի Աստուանու հարամ եւ բարեկամ գնդակ արճական սիրո ըստ ոգիս համեն մնջեցրոց ազգիս այոց եւ սարաբերի շատ է մանավանս ոգիս մեր բոլոր նահատակ զիմոնեն հա իշինած իշին այս նրոտ հանության մգրջանց նարիքին սիրանու շարապինս որով հոգյանգիսն են այս սովոր լադարեցին Սրիշին այս ոգիսն Հալությունյան ամեն ծառայիստով, եւ Հալությունյան Երկրաստանի համորեն ընդդեմ Հիշալ եմ այս ոգիսը, դիգիթյան, Երկրաստանի սվերիսին, երեն ամենային, անային, հասպիտին, ուղուչիտին, Հովանիսյան հրատին, Հոսեփին, Ֆելիքին, Ալեքնազին, Խաչորին, Շանազարի Ավասյային, Հասապուրյան, Խաչիկին, Հոանյան, Անոյին, Դաշտորյան, Արմենին, Մելիքյան, Տարեկին, Թոմասյան Հատուրի, Մանուկյան Կարիկի Միշյան և Դաստանների, Մանուրեն Մենջեցյանի, Վեշին այս ոգիսը, Նահատար Սիրոր, Յուլամիրյան Պարանի, և Իշյան և Դաստանի, Մանուրեն Մենջեցյանի, Վեշին այս ոգիսը, Մանուկյան Վահանի, Հալսյակի, Համասյան Լևոնի, Երիշան Մանուկյան, Դամասյան, Ժամխոչյան, Եդիգարյան, Շամիյան Գերդաստաների, Համորեն Մնջեցյանների, Վեշին այս ոգիսը, Քարասնոյանության, Մնիսեթյան Ձեին, Այվազյան Սատենիկի, Որոնտարությոքյան Իսն այս որ կատարեցին, Գործարձե Բասիրին, Համարային Բասվերին, Մեզրովավանիային, Մերսիսյան Վալերին, Կուկուլյան Միշային Շամ Գերդաստաներին, Մնջեցյանների, Իշինայ ուրադյան ավիտարայիսկո եւ իշրամ եւ դրաստանի համորեն մերջեցյանի։ Այ իշին ապուրվեցի կանսյան արկային ճանքո առանձանի մորության կավության կորության նված դասապրիան պայցանացով ընսուր մստով աչերով միան դասում դիտունես վեր եվ առանիչ ամենեցում դատավոր ենթանի այցերներոց եւ կեզ այլեր պար Իշխանություն եւ ամին, այս եւ միշտ եւ ամիդյանս, ավ եւ ինձ ամենից։
Amen. Vorbim ne-a zis, vorbim ce-ți amen.